Որպես տուրիստ գալու համար պետք չէր ասել, որ ադրբեջանցիները վերադառնան իրենց տներ։ Ալեն Սիմոնյանը իր խոսքում ասեց, վերադառնան, այստեղ բնակվեն, այդպես էլ ասել է, կարող եք մտնելի մեջ, նայեք, իր խոսքերն է դա։ Մյուս բանն էլ Ադրբեջանի նախագահը բառացի, ցիտում եմ. մենք պետք է վերադառնանք մեր պատմական հողեր, ոչ թե տանկերով, այլ ավտոմեքենաներով, եւ դրա պատասխանատվությունը դրված է Ադրբեջանի պետության վրա։ Այսինքն պետությունը ֆինանսավորելու է։ Ադրբեջանի հոգևոր առաջնորդի Փաշազադեի տեղակալը հայտարարություն է արել։ Ասել է, որ ադրբեջանցիները այստեղ ունեցել են 400 թե 500 մզկիթ եւ այդ մզկիթները պետք է վերակառուցվեն ու վերադարձվեն Ադրբեջանի հոգևոր խորհրդին։ Պարոն Կարապետյան, զարմանալի չի, որ այս թեզը 300,000 ադրբեջանցիների Հայաստան գալու թեզը խոսում է արդեն 4 տարից ավելի, բայց հիմա են իշխանությունները այդպես ակտիվ այդ ամեն ինչը երկում, այսինքն հակադարձում նաև ձեզ, այսինքն ընդդիմությանն է պարագայում հակադարձում, ոչ թե Ադրբեջանի իշխանություններին։ Մենք առաջարկում ենք օրենսդրական բլոկ, որով կփակենք այս հարցը։ Կոչվում է Հակա Սաֆարովյան օրենք։ Անունն էլ խորհրդանշական է։ Ինչ ենք անելու։ Հայաստանի դեմ ագրեսիա արած յուրաքանչյուր երկրի, ոչ միայն Ադրբեջանի, քաղաքացի իրավունք չի ունենալու Հայաստանում գնել հող, գնել գույք։ Հակա Սաֆարովյան օրենքը մենք շատ արագ ընդունելու ենք, որտեղ խաղաղությունից պայմանագրից հետո մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը լուրջ ֆինանսական ռեսուրսներ է դնելու, որ վերաբնակեցնի այստեղ։ Ձեզ մի օրինակ բերեմ, 2 օր առաջ մենք գնացել էինք Լոռի, Լոռվա հյուսիս Տաշիրում էինք։ Մեր մոտ Մեծավանում կա Մեծավան գյուղ ու սահմանից այն կողմ վրացական հատվածում կա ադրբեջանական գյուղ։ Մեծավանում մենք ունեինք 3 դպրոց։ Այսօր 1 դպրոց է մնացել, որտեղ ժողովուրդը լքում է։ Հիմա փակում են 2-րդ դպրոցը, 1 դպրոց է ընդամենը մնացել։ Ադրբեջանցիները 88 թվականին սահմանից այն կողմ ունեին մանկապարտեզի չափ փոքր մի հատ դպրոց։ Հիմա 2-րդ դպրոցն են կառուցում։ 2 դպրոց արդեն ունի ադրբեջանական գյուղը, իսկ մեր Մեծաբան գյուղը 3 դպրոցից 1-ն է մնացել։ Ինչ է սա նշանակում։ Նրանք շատ ավելի արագ են, գյուղաբնակ ադրբեջանցիները շատ ավելի արագ են աճում թվականակով, քան մեր ժողովուրդը։ Մեր ժողովուրդը գնում է արտագնա աշխատանքի, քանի որ աշխատանք չկա այստեղ։ Դատարկվում են գյուղերը։ Պատկասում եք 3 դպրոցից 1-ն ենք ունեցել, իսկ իրենք մի հատ փոքր դպրոց էլ չէր 80-ականներին։ Հիմա դարձել է արդեն 2 դպրոց։ Ու Բաքվից ֆինանսավորվում են այդ մարդիկ։ Կա Բաքու այդ գյուղ, մեր սահմանից էս կողմ, Բաքու այդ գյուղ ավտոբուս է գնում գալի, ֆինանսավորվող էժան կապ են ստեղծում իրար մեջ։ Մենք տեսել ենք, ես տեսել եմ ոնց են իրանք աշխատում։ Ոնց է մեծանում այդ գյուղը։ Պարոն Կարապետյան, ընտրությունից 1 շաբաթ առաջ Դոնալդ Թրամփը իր աջակցությունն է հայտնել Նիկոլ Փաշինյանին։ Արդյոք սա միջամտություն չէ ընտրությունների։ Եվ նաև հիշենք, թե ովքեր են Նիկոլ Փաշինյանին աջակցություն հայտնել։ Փաշինյանին աջակցություն են հայտնել Էրդողանը, Ալիևը, Եվրամիությունը։ Սա աջակցություն չէ դիտարկվում։ Ձեր նշած գործիչների աջակցությունը շատ մտահոգիչ է, բացի Դոնալդ Թրամփը նա մեր բարեկամ երկրի ղեկավարն է, ես վստահ եմ փոփոխությունից հետո նա աջակցություն է հայտնելու նաև Սամվել Կարապետյանին։ Պարոն Կարապետյան, հայտարարել վստահաբար, որ լիատոնի ձեր դուրս են գալու։ Դες համար քայլես հասկանալի է, քաղաքական բնորոշումն է այսօր։ Մի ամիս առաջ ասում էր, որ դուրս են գալու, հիմա ասում է դուրս չեն գալու, նույնն էլ ադրբեջանցիների վերադարձի հարցը։ Խախտում են։ Նախընտրական սուտ խոստում է։ Ժողովրդին չեն ասում, որ գյուղացիներին չեն ասում, որ ձեր բերքը իր քաղաքական վիճակների արդյունքում գյուղացու բերքը մնալու է չանա։ Մենք տասնյակ արդեն վիդեոներ կան, բաներ կան, թե մարդիկ ոնց են կապում բերքը Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու վրա հույսը չդնել միայն մեր հին դաշնակիցների հետ լավ հարաբերություններ պահպանել, որպեսզի կանոնք հավասարակշռեն։ Մի հատ հայտարարություն է արվել շատ հետաքրքիր։ Այդ հայտարարության մեջ ասվում է Հայաստանը իրեն երաշխավոր է ընտրում իր համար վտանգ ներկայացնող երկիրը։ Դա աշխարհում անօրինակ փորձ է, որ այն երկիրը, որը մեզ վտանգ է ներկայացնում մեզ համար, մենք ուզում ենք նա լինի մեր անվտանգության երաշխավորը։ Ասենք, տեսեք ուր ենք։ Ու այդ երկիրը ոնց է կարծում, ամբիցիաներ չի ունենա Հայաստանը կլանի։ Իհարկե կունենա բնակչությունը 80 միլիոն, 10 միլիոն, 90 միլիոն թուրքական շրջապատում են։ Մենք պետք է պահենք Հայաստանի հայկականությունը։ Եվ դա է մեր հիմնական
քայլը այս պահին մեծ հայ ժողովրդի համար մեծ փոփոխություն բերող քայլը, որ զարգացնենք Հայաստանը, փորձենք ապահովել այնպիսի միջավայր, որ մեր հայրենակիցները վերադառնան Հայաստանի բնակչությունը իրապես աճի։ Ոչ թե ասֆալտ անենք, մի հատ գործարան որևէ համայնք ուր գնացել եմ Երևանից դուրս մի հատ գործարան չի կառուցվել։ Պարոն Կարապետյան, ես ուզում եմ հենց ԵՏՄ-ի մասին հարցնել։ Դուք ասում եք, որ մեկ հայտարարում են դուրս են գալու, մեկ հայտարարում են մնալու են։ Ճիշտ ասած, ես չեմ հիշում հայտարարություն, որ կոնկրետ դուրս գալու մասն է եղել։ Կհիշեցեք դա երբ է եղել։ Միշտ ասվել է կգապահը եւ որոշում կվարվի Եվրամիության եւ Եվրասիական տնտեսական միության միջև ներողություն հարցը ավարտեմ եւ հիմիկվա այս լարվածությունը, այս հայտարարությունները, հա, դուք ասում եք ինչքան հեռուն կգնան օրինակ ԵՏՄ-ում Հայաստանի դաշնակիցները, մանավանդ որ իշխանությունը կարծում է, որ ամփոփին իրենց հաստատակով եւ ցույցում եմ ամեն ինչ ավարտված է։ Դուք ճիշտ ցիտեցիք, ճիշտ ասեցիք, կոնտեքստը հնչում էր այնպես, որ ԵՏՄ հակադրության մեջ, երբ որ ԵՄ մտնելու ժամանակը գա, ԵԱՏՄ-ից դուրս կգա, դա կոնտեքստը ընդհանուր խոսքի այդպեսին է։ Որոշումը կայացվի, բայց կոնկրետ ցիտումը չցիտեցիք, այո, բայց կոնտեքստը բոլորը հասկացան, ինչի մասին է խոսքը, բայց այո, ճիշտ է։ Ես հարցը ԵՏՄ-ի դաշնակիցները ինչ է կարծում այս լարվածությունը հայտարարությունները, ինչեւ ու կարող է գնալ, որտեղ իշխանությունը կարծում է, որ իրենց հաղթանակով նախընտրական լինի, բանը ամեն իրենց հաղթանակ լինի, ամսի 8-ին մեր ժողովուրդը վերջապես կորոշի գնալ հենց իրապես կառուցվող Հայաստանի մոդելը երկրի։ Մենք պետք է փոխենք այնպիսի մոդել սարքենք, որ մեր երկիրը մասնակցի տարածաշրջաներում աշխատատեղերի ստեղծմանը, կառուցի երկիրը երկարաժամկետ մարդկանց համար կենսապահովման միջոց ապահովող միջավայր։ Իսկ հիմիկվա մոդելով, եթե մենք գնացինք, եթե Աստված չանի այս մարդիկ շարունակեցին, համ հարաբերությունների հիմնական դաշնակցի հետ է վատանալու, համ հիմնական գնորդի հետ է վատանալու։ Դրա դիմաց նա ուզում է ստանալ երկու հատ շնորհավորանք Ադրբեջանից եւ Թուրքիայից, բայց ելի եմ ասում, մեր հակառակորդները վաղեմի դարավոր մեզ ընկեր չեն կարող լինել։ Հարաբերությունները կարգավորելու ենք, բայց միշտ վտանգը զգալով միշտ պետք է ունենանք այլ դաշնակցային հարաբերություններ վատ օրվա համար, ինչպես Հայաստանը կարողացել է դիմակայել վերջի 100 տարին։ Պարոն Կարապետյան, Հանրապետության հրապարակում այսպես ռազմական շփոթներն հանդիպեցան, որ դասարների ասում առաջին շփոթները հողաշենի մեջ։ Նախընտրական process-ը ցույց տալու համար, որ իրենք կարողացել են 4 զենք գնել, բայց ես վստահ եմ, որ հաջորդ իշխանությունները զենքը նվեր են ստանալու, շատ էժան են գնելու եւ Հայաստանը ունենալու է լուրջ անվտանգային համակարգ, որ զենքերը իրար հետ համահունչ են լինելու։ Այսինքն մասնագիտական առումով մասնագետները դες կներկայացնեն, որ կա անհամահունչություն մեր զինանոցի մեջ, իրար հետ չեն խոսում։ Եվ դա բերելու է մեծ խնդիրների, բայց դա ավելի շատ մասնագետները կներկայացնեն։ Պարոն Կարապետյան, Չնայած ինչ մտան պատասխանեմ սեփական գազի մասին, ինչ պնդումն է։ Շնորհակալ եմ։ Այստեղ դուք չեք հավատում, պարոն Կարապետյան, այդպիսի հեռանկարի, որ կարող է Հայաստանով անցնել գազատար եւ Հայաստանի դրա համար վճարվի։ Եկեք ավելի փոքրին ուսումնասիրենք հարցը պատասխանենք, բայց կարծում եմ, որ Հայաստանը գազի կախվածությունից ձերբազատվելու լավ ծրագիր ունենք մենք, ուղղակի մի քիչ տնտեսականը կարող եմ ներկայացնել։ Դա Իրանի հետ բարտերի լայնացումն է, Հայաստանը արևային խողովակը այս բան 30% է ծանրաբեռնվածությունը ընդամենը։ Մենք պետք է բարտեր սկսենք անել արևային էներգիան այստեղից Հայաստանից, քանի որ շատ զարգացած է եւ ընդհանրապես Եվրոպայում ամենալավ արևային էներգիայի համար գոտին է Հայաստանը։ Մենք շատ մեծ քանակի արևային էներգիա ենք տալու Իրանին եւ դրա դիմաց ստանալու ենք գազ, որով փանկելու ենք մեր ներքին պահանջարկը գրեթե շատ էժան գնով։ Իսկ այդ գազը տալու ենք ջերմոցներին, գազը մեր թոշակառուների համար սուբսիդավորելու ենք, նորմալ մարդկանց համար լավ ընդունելի միջավայր ենք ստեղծելու, որպեսզի մարդիկ կարողանան քիչ ծախսերով կարողանան տունը ջերուցեն։ Այդ ծրագիրը մի 4-5 տարվա ծրագիր է, տեսնենք ինչ մեծ փոփոխություն է լինելու, համ մեր դրոններ,
համ էժանացում։ Մենք դիվերսիֆիկացիան ամեն դեպքում գծերի կփահենք, բայց տնտեսության կախվածությունը կթուլացնենք իհարկե։ Որովհետև դա չենք անի ինչ-որ երկրի դեմ, այլ դա կանենք ուղղակի մեր երկրի համար։ ավելի էժան է իրանական գալու։ Չէ, իրանականը թանկ։ Բայց Ոնց է էժանություն։ բարտերով։ Եթե արևելքանից ենք ստանում, արևն էլ ինքնարժեք չունի, գազը ինչ գնով էլ հաշվել, էժան է։